Ազգային ժողովի հարգելի փոխոսնակ, հարգելի գործընկերներ, ես երբեք ինձ թույլ չեմ տա Հակոբ Մովսեսի պարագայում հնչեցնել Հակոբ Հակոբյան ազգանունը, որտեւ Հակոբ Մովսեսին, երբ որ մենք ճանաչել ենք, գրող, հրապարակախոս, մտավորական, թարգմանիչ, ամեն ինչ, փիլիսոփա, ինքը Հակոբ Մովսես եղել է, մեր հասարակությունը ճանաչում է Հակոբ Մովսեսին, ինքը միշտ եղել է այդպիսին։ Նախարար ժամանակ էլ ինքը ունեցել է իր ըմբոստության չափաբաժինը 90-ականներին, եղել է նախարար, մշակույթի նախարար, լավ նախարար, դա նաև մեր գործընկերներն էին նշում, որոշ գործընկերներ, որ առնչվել են թե իր գրական ժառանգության, թե ընդհանրապես իր պրոֆեսիոնալ գործունեության հետ։ Ես Արծվիկ Մինասյանը այստեղ չէր, որ Բաբկեն Թունյանի պես շնորհակալություն ասեի, որ այս հարցը բերեց այստեղ լիագումար նիստ, նախ առաջին հերթին մեր ժողովուրդը ծանոթացավ իմ պատկերացմամբ բավականին մեծ մտավորականի հետ, որը այսօր նաև հանդես է գալիս մեկ դեմքով, որտեվ Հակոբ Մովսեսի, եթե նայենք ընկերական շրջապատը, որոնք բացակայում են, Վրեժ Իսրայելյան, Հրաչ Թամրազյան, Լևոն Խեչոյան, եւ այդպես, նրանք մահացել են, բայց բոլորը եղել են այն սերունդի մտավորականները, որոնք մեծ արժեք են թողել մեզ համար։ Եւ 90-ականների հաջողությունները նաև կապված են այն իրողությունների հետ, որ այդ մտավորականները ինչ որ պահի դարձան Հայաստանի կառավարության կրողներ։ Դա շատ լուրջ փոփոխություն էր 90-ականը։ Մենք այսօր ամեն ինչի մասին խոսում ենք, բայց պետքա խոսենք այն համատեքստում, որ 90-ականները ինքը նաև հնարավորություն են տվել բոլոր քաղաքական ուժերին գան Հայաստան եւ մասնակից լինեն այն պրոցեսներին, որի մասին խոսում ենք որպես ադապտացիայի հնարավորություն։ Ես ընդմիջմանը մի պահ Հակոբ Մովսեսին հարցնում էի իմ պատկերացումները ինքը կիսում է ադապտացիայի մասին, որտեվ ադապտացիա դա նշանակում է ունակ լինել փոփոխություններին արագ արձագանքելու եւ եթե ունես քաղաքական պատասխանատվություն, ապա քո առաջնորդությունը ճիշտ ուղղորդես, որպեսզի մեր երկրի, մեր ժողովրդի անվտանգային խնդիրները կարողանաս լուծես։ Վերջին հաշվով Դաշնակցությունը, երբ որ ստեղծվել է 1890 թվականին Թիֆլիսում, նրա նպատակը եղել է պետականություն չունեցող ժողովրդի անվտանգային խնդիրների լուծմանը եւ պարոն Հակոբ Մովսեսը բազմիցս նշեց, որ Դաշնակցության հետ կապված ինքը թշնամանք չունի։ Դա չարձանագրվեց մեր գործընկերների կողմից։ Բայց այն հայտարարությունը, որ արվել է նաև Դաշնակցության համար իրենց նպատակները հստակեցնելու եւ ուղղելու առումով, դա այդպես էլ չընկալվեց։ Ինչ է ասի Հակոբ Մովսես, ասում է. մենք ունեցել ենք հնարավորություն, բայց դուք այդ հնարավորությունը անտեսել եք, թողել եք հետևում։ Ես նորից ուզում եմ անդրադառնամ ադապտացիայի խնդրին։ Ադապտացիա Դաշնակցությունը ունեցել է, երբ որ Թուրքիայում, երբ որ իշխանություն էր ձևավորում, ինքը այնտեղ 10-14 պատգամավորներով ներկայացված է եղել։ Այսօր խոսվեց, որ այդ ներկայության պարագայում իրենք ունեցել են շանս քաղաքական ադապտացիա իրականացնել եւ կարողանալ պետություն չունենալու պարագայում կառավարել մեր երկրի, ուրեմն մեր ժողովրդի անվտանգային խնդիրները։ Իհարկե, Դաշնակցությունը անուրանալի նաև խմբեր այցևորել, որպեսզի այդ խնդիրը լուծեն։ Դրանք ֆիդայական խմբեր են եղել, բայց որտեղ որ իրենք հաջողել են, ասենք Վանի պաշտպանությունը Արամ Մանուկյանի շնորհիվ եւ այդպես շատերը, բայց նաև մենք կորցրել ենք այն մտավորականներին, որոնք այդ խնդիրը դրված էր եւ իրենք պետք է լուծեին, չի ստացվել։ 90-ականներին, պարոն Ռուբինյան, ես ասեմ, որ հարթակում ես եղել եմ եւ պարոն Գեղամ Մանուկյանը եղել ուսանողական շարժման, երբ որ այն ժամանակվա քաղաքական դեռ իշխանության չեկած Ղարաբաղ կոմիտեն Լևոն Տեր-Պետրոսյանը առաջարկ արեց Հայաստան վերադառնան բոլոր կուսակցություններին, առաջին հերթին Հայ Հեղափոխական Դաշնակցությանը, Ռամկավար Ազատական կուսակցությանը եւ Հնչակյան կուսակցությանը։ Իհարկե դրանից հետո ծնվեցին այն անորոշությունները, որ էլի ադապտացիայի բացակայության խնդիր էր։ Դաշնակցությունը կողմ ըլլալով դեմ ըլլավ։ Հիմա կողմ ու դեմի խնդիրը չէր։ Պետքա ճիշտ գնահատեին պահը եւ այդ գնահատականի շնորհիվ իրենք կարողանային այստեղ Հայաստանում մաս դառնային դեպի անկախություն գնացող մեր օրակարգին։ Չի եղել։ Դուք հիմա 004 բանաձևն եք ասում։ Այո, դրանք կան։ Բազմաթիվ օրինակներ ես կարամ բերեմ իրենց հաջողված, հա, պետության համար աջակցությունից սկսած կարողացել են նաև ազատագրական պայքարի Արցախի հետ կապված նաև զենք հասցնեն Արցախ։ Բայց նաև եղել է հակառակը, ափսոս իրենք այստեղ չեն։ Զենքը տրվել է նրանց, ովքեր դարձել են դաշնակցականներ։ Դա էլ է շահարկվել։ Բայց հիմա դա չի հարցը։ Հարցը նա է, որ այսօր այն շանսը, որ Հակոբ Մովսեսը տվեց նաև Դաշնակցության եւ դարձավ Դաշնակցության թեմա։ Իրենք են բերել այս հարցը։ Ընդ որում ամենահին դաշնակցականը այստեղ Դաշնակցության խմբակցության մեջ Գեղամ Մանուկյանն է եւ Արմեն Ռուստամյանն է։ Արծվիկ Մինասյանն ինքը ընդունեց, որ ինքը նոր դաշնակցական է եւ դաշնակցական դարձել այն ժամանակ, երբ որ արդեն Հայաստանում ներքաղաքական իրավիճակներում եղել է այնպիսի իրավիճակ, երբ որ կոալիցիոն կառավարություն պետք է կազմեր եւ այնտեղ նաեւ կադրային առաջխաղացման հնարավորությունները բացվել շատերի համար։ Ես իմ ելույթը որ սենց վերնագիր դնեի, երևի կդնեի մի ուրացիր եղբորդ, հատկապես Լիլիթ Գալստյանի ելույթից եւ Քրիստինե Վարդյանի ելույթի այդ բովանդակությունը լսելուց առաջ։ Չգնահատել այն սերունդի մտավորականների այն թողաժառանգությունը, որով մենք պետք է հպարտանանք, դա անթույլատրելի է։ Բա ինչով պետք է հպարտանանք։ Խարդավանքներով։ Չէ, երբ որ պետականություն չենք ունեցել, արդարացված էին որոշ զարգացումներ, հա, բայց երբ որ ունենք պետականություն, ինձ հետաքրքրվեց, երբ որ 18-ից 20 թվականին Դաշնակցությունը իշխանություն էր, զենքի վրա երդվելը դեռ մնացել էր, թե չէ։ Իրենք ընկալել են, որ պետություն, արդեն պետություն ենք։ Եվ զենքի վրա երդվելը մինչև հիմա եթե շարունակում ենք, դա խանգարում է իրանց առաջ նայելու։ Ես ընդմիջմանը նաև մեր հանձնաժողովի անդամ Գեղամ Մանուկյանից հետաքրքրվեցի այդ զենքի վրա երդվելը, այդ ավանդույթը որ թվին է դրվել եւ ինչի է շարունակվում, որտեվ դա ըստ էության իրենց խանգարում է եւ Հակոբ Մովսեսը դա երբ որ հիշատակել է, իրանք պետք է դա վերցնեն եւ իրենց ապագա քաղաքական օրակարգը ձևավորելուց պետք է կարողանան այդ խնդիրների առնչությունից իրենց դուրս դնեն։ Հակոբ ջան, չեն արել, չեն անելու հիմա, որովհետև ափսոս Տիգրան Պարսիլյանը այստեղ չի, այնքան կարևոր մի հատ հարց դրեց։ Ասեց, լավ, Դաշնակցությունը ամենամեծ ֆրակցիան ունեցել է հիմա։ Վերջը, Դաշնակցության լիդերը Ռոբերտ Քոչարյանն է, թե չէ։ Միշտ կասկած ա եղել, որ Հունաստանում Ռոբերտ Քոչարյանը ինչ-որ պահի, պարոն Աղազարյանի, ափսոս, այստեղ չի, անդամագրվել է Դաշնակցության կուսակցության շարքերը։ Դա իրականություն է, թե չէ, այսպես ռետորական բան եմ հնչեցնում, որի պատասխանը կակնկալեմ եզրափակիչ ելույթում Արծվիկ Մինասյանի կողմից։ Դա իրականություն է, թե չէ։ Հակառակ դեպքում չի բացատրվում, որ Հայաստան խմբակցության ամենամեծ քանակի անդամներ ունի Դաշնակցությունը, բայց Դաշնակցությունը չունի իր առաջնորդը։ Չէ՞ որ Արմեն Ռուստամյանը ըստ էության բյուրոյի ներկայացուցիչն է, գուցե Արմեն Ռուստամյանը պետք է լիներ։ Հիմա խոսում են երդվել, չերդվելուց։ Իշխան Սաղաթելյանը երդվել է այստեղ։ Ես ինչքան հիշում եմ, չի երդվել։ Մի պատգամավոր ունենք, որ մեջքով էր նստում։ Ինչքան հիշում եմ, նա էլ չի երդվել։ Ինչի՞ չի երդվել։ Բա պետությունը ո՞ւր մնաց։ Բա պետության նկատմամբ մեր ընկալումները որտե՞ղ մնացին։ Երդվելը այսօր տեղափոխվել է մեր զինված ուժեր։ Զենքի վրա պետք չի երդվել։ Պետք է երդվել զինված ուժերում, երբ որ զորակոչվում ես, եւ դու մեկ ամիս հետո պետք է երդվես զենքը ձեռքիդ հայրենիքին պաշտպանությանը անվերապահորեն նվիրվելու համար։ Բա հենց այդտեղ է պետությունը։ Իրենք երդվում են ինչ-որ անորոշ, մեկ-մեկ էլ ասում է բան չի, մաուզեր չի, մաուզերն էլ մարտական չի, եթե մարտական էլ չի, դանակ կարա լինի եւ այլն, պատարագ եւ այլն, այդպես չի լինում։ Դա հոգեբանություն է, մի երդվեք։ Եւ մահը եւ ազատությունը մի կապեք իրար հետ։ Մարիան Կարապետյան շատ գեղեցիկ ասեց, ազատությունը բերեք առաջ, մնացածը ինքը կծառայի այդ նպատակին եւ կհասնենք դրան։ Իմ ասածը հետեւյալն է, ես բնականաբար չեմ կարող համակերպվել այն մտքի հետ, որ հակակոռուպցիոն հանձնաժողովը տվել է եզրակացություն, որտեղ տեսել է Հակոբ Մովսեսի ասածի մեջ, կարող է եւ տեսել է, բայց ես ինչի չեմ տեսնում, որտեղ ես ուզում եմ տեսնել, որ Հակոբ Մովսեսը, որը ընդունեց, որ ընդունել է նաեւ գրավոր, որ այդտեղ խնդիր կա, միաժամանակ իմանալով մեր իմ լավ բարեկամին, ինքը ըստ էության չի կարա չլինի Հակոբ Մովսես։ Իրանք անդադ ստիպում են, որ լինի Հակոբ Հակոբյան, ինչպես Զանգեզուր ֆիլմը հիշում եք, Նժդեի մասին, երբ որ անդադ ասում են, այ դուք լինել Հակոբ Հակոբյան։ Ժողովրդի հիշողության մեջ մնացել է, ոնց որ Սարոյան եղբայրներում Ռուբինյանը ասեց ինչ որ կտորի մասին, պարոն Ռուբինյան, բայց Սարոյան եղբայրում մի հատ հրաշալի կտոր կա, ուշադիր նայեք, ես միշտ նայում եմ։ Դա գերեզմանում, պապի գերեզմանին նստած Հայկի ու Գևորգի երկխոսությունն է։ Դա գրել է Հրանտ Մաթևոսյանը։ Դրա համար դա տարբերվում է մնացած սցենարի բոլոր դրվագներից։ Այնտեղ խորը բան կա դրված։ Սկսած տիրոջ զգացումը, այդ պահին մեր ժողովրդի վիճակը, Գևորգի եւ Հայկի կերպարը շատ ճիշտ եք ասում, այո։ Այդ հակասականության մեջ մենք Գևորգից անկախության, հա, պատկերացումները կորցնելով դարձանք Հայկ։ Եկեք ճիշտ գնահատենք, նաև շանս էր տրված մեր ընդդիմադիր գործընկերներին, գուցե վերադառնան դահլիճ, ինչի լքեցին, որովհետև Աննա Գրիգորյանի ձայնի իրավունքը ըստ կանոնակարգ օրենքի պահանջի հնարավոր չէր ձայն տալ, արտոնյալ չպետք է չլինի։ Այսինքն Աննա Գրիգորյանի ձայնը ավելի կարևոր էր, քան թե այն հարցի քննարկումը, որը մենք այստեղ պետք է ունենանք։ Խորին հարգանքով Աննա Գրիգորյանի պատրաստած տեքստի, որը ինքը գրավոր կարող է ներկայացնի այն բոլոր լրատվամիջոցներին, որը գտնվում է իրանց ազդեցության գոտում։ Ես, հա, կներեք, վերջում, բնականաբար հաշտ չեմ հակակոռուպցիոն կոմիտեի եզրակացության հետ կապված, որովհետև Հակոբ Մովսես իմ կարծիքով, լինելով Հակոբ Մովսես, առողջացման տեսակետը ասել, որը պետք է առաջին հերթին եւ Դաշնակցությանը, եւ մեր ժողովրդին, որովհետև հնարավորություն ունենք լսել այսպիսի մտավորականի, եւ այս առիթը մենք մաքսիմալ կարողացանք օգտագործենք։ Շնորհակալություն։ Վահագն Ալեքսանյան։ Նախապատրաստվի Լիլիթ Ստեփանյանը։